Сона. Сона. Այս ամաչկոտ սիրահարված գյումրեցուն մի անգամից սիրեց հեռուստադիտողը. Սոնա. Ну, говори же, говори. Եկուց աշխատանքային օր է, թե չէ. Մեր բակը ֆիլմից հետո նրա ռեպլիկները թևավոր դարձան, իսկ կերպարը դասական. Я чужой и ты чужая. Ի դեպ քչերը գիտեմ, որ ֆիլմի հայտնի երգը Մկոյի փոխարեն Անդրեյ Դավիդյանցն է կատարել, բայց այս պատմության մեջ դա այնքան էլ կարևոր չէ։ Երբ որ հաջորդ օրը սկսեցին ճանաչել, ես զգացի, որ իմ վատ օրերը եկել են, որովհետև ես առաջ ապրում էի հանգիստ, քայլում էի այնպես, ինչպես ես ուզում էի, շնչում էի այնպես, ինչպես ես ուզում էի, բայց հիմա արդեն ես ուշադրության կենտրոնում եմ, եւ դա ինձ համար շատ խորտ էր։ Անձնագրով Մկրտիչ Արզումանյան, հեռուստադիտողի համար պարզապես Մկո։ Արտիստի ընտանիքում արվեստագետներ չկային, փոխարենը գյումրեցիներին հատուկ հումորը նրանց տան մշտական անդամներ։ Ծնողներս լավ հումոր ունեն, մանավանդ հայրս տիրապետում է շատ վարպետորեն այդ ժանրին, այսպես ասեմ, ու մինչև հիմա ինձ զարմացնում է, թե ինչպես է ինքը կարողանում այդպես օդից վերցնել, ինչ-որ մի բան ու սարքել, ինչ-որ շատ ծիծաղելի։ Հումորը հումոր, բայց Մկոն որոշել էր ինժիներ դառնալ, ընդունվեց Գյումրու Պոլիտեխնիկական ինստիտուտ, վստահ էր, որ բոլորի պես կավարտի, կաշխատի, ընտանիք կկազմի ու այդպես շարունակ։ Ես դարձել եմ ինժիներ, ասեմ, որ ես ավարտել եմ Գյումրի ճարտարագիտական համալսարանը, բայց երրորդ կուրսից կարելի է ասել, որ ես այսպես սերտորեն կապված եմ եղել այս ամենի հետ, ինչով որ ես զբաղվում եմ, ինչով որ ես։ Ես լավ տեխնացու եմ, այս երգը իմ մասին է, իմ մասին է, իմ մասին է, ընտրում ենք բոլորս, ես ունեմ լավ ծրագիր, ես ունեմ լավ ժողովուրդ, ինքը ինձ ասելա հա, ասելա հա, ես ժողովրդիս նվիրված տեխնացու եմ, իմ կուսակցությունը իմ ժողովուրդն է, իմ ժողովուրդն է, դե լավ ես, քինամ։ Ինստիտուտի ուրախների և հնարամիտների ակումբը, սակայն պետք է խախտեր Մկոյի բոլոր պլանները։ Հոր-հոր դրով Մկոն միացավ ուսանողական թիմին, հաղթանակները երկար չսպասեցին, թե պարտությունները նույնպես, սակայն տաղանդավոր երիտասարդը մի անգամից աչքի ընկավ, նրան հրավիրեցին մայրաքաղաք։ Հայրս ինձ ստիպողաբար, այդ մեր բուհում ձևավորվում էր նոր թիմ, ստիպեց, որ ես գնամ ու հաճախեմ այդ աշխատանքներին, գնացի հրաշալի ընկերների հետ ծանոթացա ու պրոցեսը շատ հավանեցի ու շատ հետաքրքիր էր ինձ համար, ու այդպես մի օր երգ էինք հորինում մի կատակ ու ապրում էինք, կարելի ասել, դրանով, ու զգացի, որ ես ուզում եմ իմ ժամանակի, ազատ ժամանակի մեծ մասը տրամադրել այդ ամենին։ Երևանում Մկոյին գրկաբաց էին սպասում, անսպառ մորիտեր, համեստ ու տաղանդավոր դերասան, որ եկել էր շարունակելու իր համակաղաքացիների արվեստը։ Իսկ կարող ա քեզ մի հատ պաչիկ անեմ կյանքս։ Դա ինձ համար ուղղակի երազանքների իրականացման նման մի բան էր։ Մկոյի մասնակցությամբ ցանկացած նախագիծ հետապարտված է հաջողության, սակայն դերասանը շարունակում է մնալ այն նույն ամաչկոտ ու սիրահարված գյումրեցի տղան, որին հեռուստադիտողը առաջին անգամ տեսավ էկրանին։ Գերադասում եմ ավելի շուտ գնալ ինչ-որ մի վայր, որտեղ շատ մարդիկ են հավաքված և առաջինը այնտեղ լինել, թեկուզ մեկ ժամ շուտ, բայց չգալ ուշ, մի 5 րոպե, 10 րոպե ուշացած, երբ որ բոլորը քեզ են նայում այդ պահին։ Չգիտեմ, նման ինչ-որ բաներ կա մինչև օրս, տարօրինակ է, թե չէ, բայց համենայն դեպս ես այդպես եմ։ Չնայած ինժիներ Մկրտիչ Արզումանյանի կյանքը ուրախների ու հնարամիտների ակումբը փոխեց, անձամբ արտիստը կարծում է, որ իր կյանքի շրջադարձը կնոջ ձեռքի գործն էր։ Նրա աչքերը շատ նման էին իմ մոր աչքերին։ Երբ հանդիպեցի կնոջս Աննային, կարող եմ ասել, որ այդ պահից սկսած կյանքը փոխվեց, ես իմ կողքին ունեցա անփոխարինելի մարդ, անփոխարինելի ինքեր,
խորհրդատու, որը որ ամենաառաջին քննադատն է իմ աշխատանքի, ամենաառաջին օգնողնա։ Չնայած ճանաչման ու աշխատանքային ձեռքբերումներին, Մկոն վստահեցնում է, ընտանիքն է այն ուժը, որ ծնում է մարդուն ունեցած ամեն ինչի կարելի է հասնել սովորական աշխատասիրությամբ։